Ողջույն, սիրելի խզգետիններ, այսօր մարտի 24-ն է իմ օրացեցող Նեպտունի օրը, վաղ արդեն կլինի լուսնի կիսաստվերային խավարումը, մենք կգտնվենք խավարումի միջանցքում և ապրիլ ամիսով ուզում եմ ներկայացնել կանխատեսման ներկայացնել ձեր ուշադրությանը, մենք ապրիլ փաստորեն կմտնենք խավարման միջանցքով, ահա այսպիսի բաներ և ասեմ, որ դուք անհանգստություն ունեք ձեր ապագայի հետ կապված, ձեր կարիերայի հետ կապված, դա այսօր ձեզ համար առաջնային է և այդտեղ այդ դաշտում դուք ունեք հարցեր կարգավորելու։ Այսպես և ինչ ունենք մենք ապրիլ ամսին, իհարկե արևի ամբողջական խավարումն է 8-ին, որով կավարտվի միջանցքը, մենք դուրս կգանք այդ միջանցքից և 24-ին տեղի կունենա լուսնի խավարումը, Մերկուրին է դառնալու այդ խավարման միջանցքում հետընթաց, այսինքն ապրիլի 2-ից մինչև 25-ը և Վեներան կհասցնի փոխել իր նշանները և Մարսը եւս կփոխի բարեբախտաբար ինքը ի վերջո դուրս կգա ձկան նշանից ապրիլի 30-ին փաստորեն դեռևս 1 ամիս էմոցիաները լինելու են բարձր եւ դժվար է լինելու, հեշտ չի լինելու, դա բոլորս կզգանք եւ իհարկե արևը կփոխի իր նշանը մտնելով ցուլի նշան դուրս գալով ի վերջո խոյի նշանից եւ այսպես սկսեմ 2-ից ապրիլի, երբ Մերկուրին դառնալու է 20-10 ճանում, դառնալու է հետ ընթաց և ինքը մինչև 25-ը ներառյալ ապրիլի խոյի նշանում կդառնա կլինի հետ ընթաց և այդ ժամանը 26-ին արդեն կլինի ուղընթաց, 16-ը ճանում է իդեպ դառնալու ուղընթաց և ես նշում եմ, որպեսզի դուք տեսնե իմանաք, թե ձեր քարտեզում ուրեմն ինքը հետ ընթաց լինելով կամ երբ այդ տվյալ աշճանում 20-10 ճանում հասնում է 20-10 ճան, հետո նորից հետ է գնում, ինքը մի քիչ ավելի երկար է մնում այդ աստիճաններում, ես այդ պատճառով եմ շեշտում, դա ինչևէ դուք կմտածեք ձեր կարիերայի մասին, միգուցե բարձրաստիճան մարդկանց հետ հանդիպումներ ունենաք, քննարկումներ ունենաք և ուզում եք հասկանալ ընդհանրապես ապրիլ ամիսը ձեզ տրվում է կարծես թե իհարկե բոլորիս է այդպես, բայց կոնկրետ ձեզ տրվում է ձեր կարիերայի հետ կապված հարցերը կարգավորելու, դուք պիտի վերանայեք ձեր հնարավորությունները, շատ այդպես անհանգիստ եք, շտապում եք ինչ-որ մի բան անելու, ինչ-որ փոփոխություն մտցնելու ձեր կյանքում, միգուցե դա պայմանավորված է ֆինանսների հետ նաև և դա փաստում է մեկ այլ միացություն մոլորակների, ես այդ վիդյոն ուրանի և յուպիտերի, ես ունեմ վիդյո, կդեղադրեմ այս վիդյոյի ներքևում, դուք կարող եք նայել և հասկանալ, թե որտեղ ինչ մոլորակ ունեք, ինչ ուրեմն փոփոխություն կարող է լինել, լավ կամ վատ, ինչևէ նայեք շատ հետաքրքիր հաղորդում է և դուք կհասկանաք, որպեսզի ես այդքան երկար կանգ չառնեմ այդ փաստի վրա, ինչևէ ուրեմն ապրիլ ամիսը ոչ մի նոր բան չենք սկսում և իհարկե վերանայում ենք մեր հնարավորությունները առանց շտապելու, որտեղ եթե շտապեք, կարող եք սխալվել։ Այնուհետև հինգին Վեներան կփոխի իր նշանը և ինքը գիտեք, այդտեղ իրեն լավ չի զգում, բոլոր դեպքերում կփորձի իր կարիերայի հարցը կարգավորել, նորից հանդիպումներ ունենալ կամ իր ղեկավարի հետ իր ֆինանսական կարգավիճակը կփորձի ուրեմն ճշտել, կարգավորել, այսպիսի թեմաներ կլինեն, այսինքն ամբողջությամբ կմխրճվեն այդ թեմայի մեջ իրենց ապագայի կարիերայի հետ կապված, կամ այստեղ հնարավոր է նաև ընտանիքի անդամների երեխայի, աղջիկ երեխա կարող է լինել նաև հիմնականում, որ ասենք այդ երեխայի հարցը քննարկվի, այնուհետև 8-ին տեղի կունենա արևի խավարում, արևի լուսինը կմիանան, ամբողջական խավարումն է սա, կմիանան 20-ից ճանում խոյի նշանում, Հայաստանի ժամանակով 22:20-43 վարկյան և խոյի նշանում, տեսնում եք այստեղ դուք կմտածեք նոր սկզբի մասին, նոր սկիզբ դնելու մասին, ձեր կարիերայի հարցում, բոլոր դեպքերում փնտրտուքների մեջ եք, բայց իհարկե չենք սկսում, որտեղ մենք ուրեմն
գիտեք, դեռևս Մերկուրին հետ ընթաց է, ուստի այդքան էլ լավ ժամանակահատված չի, դեռևս խորհում ենք, դեռևս մեր հնարավորություններն ենք ուսումնասիրում, այսպես ուրեմն կարող եմ ասել, այնուհետև 10 պլյուս մինուս 1-2 օր այստեղ ուշադիր ենք լինում հատկապես պետական կառույցների հետ, իրավական հարցեր կարող են այստեղ լինել, արտերկրի հետ կապված կարող են լինել, անձնական հարցեր ևս կարող են լինել, և սա իհարկե պայմանագրի միանշանակ չեմ կարող ասել, ոմանց որ կարող են լինել լավ ասպեկտացիաներ, ոմանց որ դա կարող է խնդիր առաջացնել, դա պայմանած է միմիայն ձեր անձնական ծննդյան քարտեզով, տրանզիտներում անցումայինի դեպքում ինքը ունի լավ ասպեկտացիա, իսկ ձեզ մոտ կարող է և նա, և նա, այնպես որ բոլոր դեպքերում, եթե չգիտեք ձեր քարտեզը, բոլոր դեպքերում ուղղակի եղեք զգոն այսքանը, և 17 ապրիլի միջև 21-ը այդ միացությունն է, որ կապված է ձեր գաղափարակիցների, ձեր ընկերների հետ, կարող է, որ նաև ենթադրում է սիրո թեման, երեխայի թեման և իհարկե ձեր բիզնեսի թեման, այնպես որ նայեք այդ վիդյոն և ձեզ համար պարս կլինի։ Դա այդպես, և 19-ին արևը կմտնի ցուլի նշան, ցուլերը կնշան իրենց ծննդյան օրերը, իսկ այստեղ արդեն ձեր ընկերների, գաղափարակիցների հետ այդպես հարաբերությունը միգուցե ավելի ջերմ լինեն, և հանդիպումներ լինեն, քննարկումներ ձեր ապագայի հետ կապված։ Հավանաբար բոլոր դեպքերում այդ միացությունը, Ուրան և Յուպիտեր, միգուցե բերի փոփոխություն, միջավայրի փոփոխություն, փոխվեն, ուրեմն աշխատավայրը փոխեք, ձեր միջավայրը ամբողջովին փոխեք, կարծես թե արթնանում եք երազից և հասկանում եք, որ դուք չպիտի այդ միջավայրում գտնվեիք, ինչ-որ առումով հայտնվել եք այդտեղ, բայց պետք չի այլևս մնալ և այդտեղից դուրս գալ է պետք։ Այսպեսի զգացողություն կլինի ձեզ մոտ, շատերի մոտ իհարկե, ոչ բոլորի, շատերի մոտ, այնպես որ կնայեք հաղորդում, այդ ձեզ համար պարս կլինի, եթե առավելևս ձեր քարտեզը գիտեք և կհասկանաք։ Բոլոր դեպքերում ես ինչպես որ հասկանում, երեխայի հիմնական երեխա ֆինանսների հարցն է, որ ձեզ մոտ կարող է 100 աշճանով ինչ-որ փոփոխություններ լինեն, և իհարկե 24-ին տեղի կունենա Լիալուսինը, Հայաստանի ժամանակով գիշեր 3:40-50 վայրկյան, արևև լուսինը կհակադրվեն 5 աստիճանում, և այն կլինի կարիճի նշանում, ինչ խոսք, դա կվերաբերի ձեր երեխայի թեմային, դա կվերաբերի, գիտեք, լուսինը միանշանակ էստեղ չի, իրեն լավ չի զգում, և ինչ-որ անեք, կարող է ձեզ ինք հայլը որ անեք, ստիված մի գուցե անեք, կամ դա ձեզ կարող է չգոհացնել, ինչ-որ առմով ծավացնել, բայց բոլոր դեպքերում երկուսն էլ ջրի նշան են, ինչ էլ որ լինի, այստեղ կարծում եմ, այստեղ ֆինանսական հարցեր, ես ավելի ստույգ բիզնեսին կարող է վերաբերել, ֆինանսական հարցեր կարգավորվի, կամ հասկանաք ձեր անելիքները, բոլոր դեպքերում ապրիլ ամիսը, տեսնում եք, արդեն ավարտվում է, 25-ին արդեն հաջորդ իսկ օրը Մերկուրին կդառնա ուղղընթաց, ամբողջ ապրիլ ամիսը ոչ թե ինչ-որ մի բան ենք սկսում, այլ ուսումնասիրում ենք, թե շրջապատը, միջավայրը, որտեվ խեզգետին ենք հայրենիքի հողի հետ կապված, ուրեմն մենք ուսումնասիրում ենք, թե միջավայրը, թե հնարավորությունները, թե արտերկրի թեման, թե հայրենիքի թեման, այս ամենը վերլուծում ենք մենք ապրիլ ամսվա ընթացքում, և ոչ մի քայլ չենք անում, իսկ 29-ին Վեներան կփոխի նշանը, այստեղ նորից հանդիպումներ, հաճելի քննարկումներ կլինեն, միգուցե սիրո թեման լինի, այդպես ընկերների միջև, բայց ֆինանսներ, անշուշտ նաև ֆինանսներն է դա, և կարողանաք ձեր այնպիսի աշխատանք միգուցե, որ թեկուզ օնլայն աշխատանք, որտեղ դուք կարողանաք գումար վաստակել, իհարկե պայմանավորված ձեր ծննդյան քարտեզով, և արդեն ապրիլի 30-ին մարսը ի վերջո կնետվի
խոյի դիրքը, որովհետև իր տունը ինքը իրեն այդտեղ բնականաբար հանգիստ է զգում, շունչ կքաշի, եւ այդպես գործերը արդեն մայիսից արդեն կփորձեք ձեր գործերը կարգավորել, շատ կոնկրետ քայլեր անել եւ ամեն ինչ կարող եք հասցնել։ Եվ կարող եմ հիմա ձեզ խորհուրդը տալ, ընդհանուր սիրելի խեցգետիններ, որ դուք չշտապեք, որտեղ շտապելը ձեզ ոչ մի լավ բան չի բերի։ Մի շտապեք, համբերություն, լավ ուսումնասիրեք ձեր հնարավորությունները, իրավիճակը, իսկ արդեն մայիսին կանեք քայլեր։ Սա իմ խորհուրդը ձեզ, լավ եղեք, ուրեմն, սա ապրիլ ամսվա համար, լսում եք, տարածում եք և իհարկե օգնում եք նաև ձեր ընկերներին։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ ամիս, լավ եղեք առայժմ։